Կիներցիան քիչ առաջ նաև դիկինալային բերման ենթարկեցին եւ այլի հա այսպես ասած հասակով կանանք ազգանվեր մարդկանց որոնք իսկապես մտահոգ են մեր այս երկրի սարսափելի վիճակով այո եւ առանց խղճի խայթ ունենալու առանց ամոթի զգացողության ազնվագույն հայերին ձերբակալում եմ սա ի՞նչ կա կարող ասա դեպի սա ահավոր բան է հիմա ես ալային տեսա այն պահը որ տանում էին ոստիկանները ես մինչև հասա իհարկե բայց այդ ընթացքում զանգահարեցի ասի ալա որտեղ եք գալիս եմ ասեց չի արդեն ինչ նորմալ է ես նստում եմ տաքսի գնամ տուն բայց ինձ թվաց որ ես հետո իրեն նորից տեսա ժողովրդի մեջ բայց հիմա ես էլ եմ փնտրում ուզում եմ տեսնեմ թե որտեղ է շատ անհայտ է մալայ չգիտեմ պատկերացում չունեմ թե որտեղ է Տիկին Ներսիսյան, ինչպես է գնահատում ընդհանրապես ստեղծված իրավիճակը, այդ կանայք ընդամենը վանկարկումներ էին անում եւ այսպես ասած ոստիկանության գործողություններին ապորինի գործողություններ են անում, հրաման են կատարում ընդամենը վարչապետ Քոչեթյանի կողմից։ Ես ուղղակի ապշած եմ, միթե մեր հայ տղաները, որոնք այս պահին ոստիկան են աշխատում, իրենց թույլ են տալիս ձերբակալի ազնվազուն տիկնոջը, ինչպիսին է Ալլա Հակոբյանը, ազնիվ, այնտեղ նայում են երիտասարդ աղջիկների, որոնք վանկարկում են, որ հայրենիքը ձեռքներից գնում է, գալիս ձերբակալում են։ Այսպիսի վիճակ աշխարհում որևէ տեղ տեսնված չի, ինչքան կարելի է սա հանդուրժել։ Ես ուզում եմ ոստիկաններին դիմել, բոլորս հայ ենք, վերջապես հասկացեք, որ մենք հայրենիք ենք փորձում։ Չի կարելի, միթե այս ամբողջ կառույցը մենակ մեկ մարդու պաշտպան է, իսկ հայրենիքը պետք է պաշտպանի։ Պաշտպանողներն էլ ովքեր մտահոգ են, որ երկիրը ձեռքներից գնում է, մեր հայրենիքը, մեր Հայաստանը ձեռքներից գնում է, նրանց ձերբակալում են։ Սա ինչ բան է։ Վերջապես մենք որտեղ ենք, Հայաստանում ենք, թե օտար երկրում ենք, որ ազնվագույն հայերին ձերբակալում են։ Կիներսիսյան, բայց ինչու հանրությունը ոտքի չի կանգնում, հա, այս քանից հետո, ինչպես դուք կգնահատեք ես իրականում։ Ես չգիտեմ ինչպես գնահատեմ, ես ուղղակի չեմ կարողանում հասկանալ ինչպես գնահատեմ, ես շատ վիրավորված եմ նաև այն խավից, որը որ այդպես անտարբեր է, եւ տեսնում եմ ինչպես ենք մենք հայրենիքը կորցնում օր-օրի ժամ առ ժամ եւ ոչ մի ժամացություն ունենք։ Ես ապշում եմ, միթե սա հայի նկարագիր է, միթե սա մենք հպարտ էինք, անդադարում են նախկինների ժամանակ մենք հպարտ էինք, մենք հայրենիք ունեինք, մենք պաշտպանված էինք, մենք հանգիստ կնում ենք, գիտեինք, որ մեր հայրենիքին որևէ վտանգ չի սպառնում, իսկ հիմա մենք ամեն վարկյան դողում ենք, որ հիմա այսօր կտոր-կտոր տանում են։ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ ասաց, որ դա Էյվազլին է, հա, եւ ըստ էության փաստեց, որ ադրբեջանական հատված են։ Դե ադրբեջանական անունները որ տալիս է, դիր անունները տալիս։ Ես ասեմ, որ ես վերջերս հոդված էի գրել եւ գրել եմ, որ իրապես մեր առողջ մասը ժողովրդի չեմ ուզում այն մյուսին անջատել, բայց ես ուզում եմ ասեմ, որ մեր ժողովուրդը այսօր ոչ մի ընդհանուր եզր չունի այս բռնապետ կառավարության և այս վարչապետ Քոչեթյանի հետ։ Ուր են մեր մշակութային գործիչները, Տիկին Ներսիսյան։ Ես չգիտեմ ճիշտացած ուր են, և վերջերս գալիս էի Արցախից շատ տխուր, հանկարծ տեսա ուրեմն Մհերին, տեսա, որ հայ-ռուսական դրոշակներով գնում է, ես ուրախացա, որ Մհերը որպես արվեստագետ, որպես երգիչ ուրեմն քայլում է, իհարկե իջավով ճունեցի, ասեցի ապրես, որ դուրս ես եկել ուրեմն այս վարչապետ Քոչեթյանի դեմ, որտեղ ես այդպես հասկացա ճիշտացած և իրեն ողջ ունեցի։ Ես չգիտեմ, թե Մհերը հիմա որտեղ է, մյուսները որտեղ։ Հացադուլ է հայտարարել, Կոատենադարանի դիմաց հացադուլ է իրականացնում Մհերը։ Որտեղ է հացադուլ։ Մատենադարանի դիմաց Երևանից հայտարարեց, որ հացադուլի է անցնում և շարունակում է պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարական։ Դե այդ ժամանակ, երբ որ ես իջա մեքենայի դեմ մոտեցա իրեն, նա Ջերմուկի այդ խաչմերուկում էր, ասեցի Նիկոլի դեմ եմ։ Ես էլ ասեցի բրավո, որ միացել ես և ողջունեցի իրեն այդ քայլը։ Թե հետո ինչ եղավ, տարմակ բաներ գրեցին, դա էլ չհասկացա իհարկե, բայց պարզապես ինձ ուրախացրեց այն փաստը, որ
մհերը որպես արվեստագետ, որպես այդ նագավառի պարտավոր դեմ հետին դուրս է եկել ուրեմն այս վարչապետ կոչվածի այս մեր երկրում նստած ճշնամուտը։ Հիմա ինչպես եք տեսնում ելքը, հա, դեռ անորոշ է, ազգային ժողովը նիստ են գումարել, բայց այս պահին էլ այստեղ տեսնում ենք, որ սպասողական իրավիճակ է։ Ինչպես գնահատեմ, այստեղ ամբողջ ժողովը պետք է կանգնածին լինի եւ պիտի գիտակցի, որ եթե Սյունիքը վերցնի մեր թշնամին, դա մեր վերջը կլինի, վերջապես Սյունիքով ապահովեցինք մենք Հայաստանի լինելիությունը, վերջապես մենք ինչպես կարող ենք մոռանալ այն, ինչ որ նժդեր արել, այն, ինչ որ 100 տարի առաջ մեր հերոսները նժդերի գլխավորությամբ արեցին, ես չեմ հասկանում մեր ժողովրդի այս վերաբերմունքը։ Եվ կոչ եմ անում բոլորին, մեր ուժային կառույցներին, բոլորին ոտքի կանգնել և պաշտպանել, ոչ թե այստեղ ձերբակալել ազնիվ մարդկանց, այլ գնալ և պաշտպանել հայրենիքը։